քեզ եմ սիրելու, ով Տեր, իմ զօրութիւն։ Տէրն իմ վէմն է, իմ բերդն ու իմ ազատարարը, իմ Աստուածը, իմ զօրութիւնը, ես նրան եմ վստահելու։ Նա իմ վահանը, իմ փրկութեան եղջիւրն ու իմ բարձր աշտարակն է։ Ես Տիրոջն եմ կանչելու, ով արժանի է փառաբանութեան, այդպէս պիտի փրկուեմ իմ թշնամիներից։ Մահուան ցաւերն ինձ պատեցին, անաստուած մարդկանց հեղեղներն ինձ վախեցրին։ Դժոխքի լարերն ինձ պաշարեցին, մահուան որոգայթներն ինձ հասան։ Նեղութեան մէջ Տիրոջը կանչեցի ու իմ Աստծուն աղաղակեցի։ Նա իր տաճարից լսեց իմ ձայնը ու իմ աղաղակը հասաւ նրա առաջ, նրա ականջին։ Այն ժամանակ երկիրը ցնցուեց ու դողաց, ու լեռների հիմները շարժուեցին ու սասանուեցին, քանի որ նա բարկացել էր։ Նրա ռունգներից ծուխ ելաւ, իսկ բերանից ոչնչացող կրակ, դրանից կայծակներ բռնկուեցին։ Նա խոնարհեցրեց երկինքներն ու ցած իջաւ, նրա ոտքերի տակ խաւար էր։ Քերովբէի վրայ հեծաւ ու թռաւ, այո, սլացաւ հովի թեւերով։ Խաւարն իրեն ծածկոյթ դարձրեց, մութ ջրերն ու երկնքի թանձր ամպերը իրեն բնակարան։ Նրա ներկայութեան պայծառ լոյսից ամպերը կարկուտով ու հրէածուխներով վերացան։ Տէրը նաեւ երկնքում որոտաց եւ Բարձրեալը լսեցրեց իր ձայնը կարկուտով ու հրէածուխներով։ Յիրաւի նա իր նետերն արձակեց ու ցրեց դրանք եւ կայծակներ ուղարկեց ու խափանեց նրանց։ Քո յանդիմանութեամբ, ով Տէր, քո ռունգների շնչի պոռթկումից ջրերի հատակները երեւացին ու յայտնուեցին աշխարհի հիմերը։ Բարձրից ուղարկեց ու վերցրեց ինձ, շատ ջրերից հանեց ինձ։ Իմ զօրեղ թշնամուց ու ինձ ատողներից ազատեց ինձ, որ ինձնից աւելի զօրաւոր էին։ Իմ նեղութեան օրը դէմս կանգնեցին, բայց Տէրն իմ նեցուկն էր։ Եւ ինձ հանեց մի լայնարձակ տեղ, փրկեց ինձ, քանի որ հաւանել էր ինձ։ Տէրն իմ արդարութեան համեմատ է վարձատրում ինձ, իմ ձեռքերի մաքրութեան համեմատ է հատուցում ինձ։ Քանի որ Տիրոջ ճանապարհները պահեցի ու իմ Աստծուց ամբարշտութեամբ չհեռացայ, քանի որ նրա բոլոր դատաստաններն իմ առջեւ էին ու նրա պատուիրաններն ինձնից չեմ հեռացրել։ Նաեւ նրա առջեւ ուղիղ եղայ ու զգուշացայ իմ անօրէնութիւնից։ Ուստի Տէրն ինձ հատուցեց իմ արդարութեան համեմատ, իմ ձեռքերի մաքրութեան համեմատ, որ նրա աչքերի առջեւ է։ Ամէն։